Vladimir Vartanyan Hametçek. Հարգելի գործընկերներ, ես խնդրում եմ լրություն տալիջ։ Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգարժան տեղակալներ, հարգարժան գործընկերներ, տեսեք, երբ որ անցնում ենք խորհրդարանական կառավարման մոդելին, գիտեք, շատ կարծիքներ կար, թերահավատություն կար, ես էլ անկեղծ ձեր խոնարհ ծառանել թերահավատություններ, որովհետև մեր մոտ կուսակցական համակարգը ձևավորված չէր, և շատ կարևոր էր ընդգծվում այն կարևորությունը տալիս այն հարցին, թե ինչպիսի մեծ նշանակություն այս համակարգը կունենա կուսակցական կառույցները ձևավորելու, կուսակցական կյանքը ակտիվացնելու համար։ Հիմա ես ուզում եմ առադառնամ, ընդդիմություն բառը չեմ կարող օգտագործել, որովհետև ընդդիմությունը առնվազն քաղաքական գործընթացներին պետք է մասնակցի, ակտիվ պետք է մասնակցի։ Տեսեք, տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման հետ կապված հարց են քննարկում։ Հայաստան Դաշինքը, որը հայտ է ներկայացնել երկու իշխանությունը վերցնելու, չի մասնակցել որևիցե տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Չկան։ Քաղաքական կյանքը իրեն չի հետաքրքրում։ Հայաստան Դաշինքը չի մասնակցում նաև խորհրդարանական կյանքին։ Այս խորհրդարանական կառավարման մեխանիզմը ենթադրում է հետևյալը, որ պատասխանատվությունը բաղդատված է 12 հանձնաժողովից 3 հանձնաժողովը խորհրդարանական ընդդիմությանն է։ 12 հանձնաժողովներից 3-ի գործունեության շրջանակներում առնվազն կարելի էր ծավալել խորհրդարանական վերահսկողություն։ Մի պակար կանոնակարգը կարդում էին, հասկանում էին, այս գործիքից հեսա, այս գործիքին են դիմել, այս գործիքից, հիմա հետ են դադարեցրել։ Մենք ուզում հասկանալ, սա ինչ է։ Սա նույնիսկ քաղաքական գործընթացների մասին չկազմող ինչ-որ խմբավորում է։ Ես չեմ կարող որևիցե բան ասել մեր ընդդիմադիր գործընկերներին, բայց առնվազն հրաժարվել քաղաքական կյանքից մասնակցելուց, հրաժարվել քաղաքական որոշումներ կայացնելուց և փողոցային պայքարի իմիտացիա ստեղծել, կարող է միայն կառույց, որը սպասարկում է, չգիտեմ, ինչ-որ շահեր։ Դե նոր ասում են, մի ասեք 5-րդ շարասյուն, ասեք ունե 5-րդ շարասյուն, 5-րդ շարասյունը։ Մի հատ կարևոր բան եմ ուզում ասեմ, որ այսօր այս գործընթացը շատ մեծ վտանգ է ներկայացնում Հագայի միջազգային դատարանում, ավարտում եմ, քննող գործի հետ կապված։ Տեսեք, այս աստիճան, որ արտահայտություններ են անում, որակելով մեզ որպես օտար պետության ներկայացուցիչների, հասկանում են գոնե, որ սա ուղղակի մեծացնում է այն փաթեթը ադրբեջանական, որը իրենց հակդեմ հայցով ներկայացվելու Հագայի միջազգային դատարանում ռասայական խտրականության բոլոր ձևերի վերահսկման կոնվենցիայի կնարկման շրջանակներում։ Այսինքն ամեն ինչ արվում է, որ այդ գործընթացները տապալվում։ Թող մեր քաղաքացիները մտածեն, հասկանան, թե ում հետ գործ ունեն։ Սա քաղաքական կուսակցություն չի, սա պայքար չի բացարձակապես երկրի ապագայի հետ կապված, հանրապես քաղաքական պայքար չի։ Սա մեկ նպատակ ունի, այո, պաշտպանել իրենց սեփական գույքը, սեփական անձը և այն անձեռնմխելիությունը, որից օգտվել են, այդ անձեռնմխելիությունը դարձան հավիտենական։ Այսքան նշանակ։ Հարգելի գործընկերներ, այնուամենայնիվ կարծում եմ, ընդունելով ձեր բոլոր ելույթները և անհրաժեշտությունը, այնուամենայնիվ կարծում եմ այսուհետ չափից շատ ուշադրություն դարձնել չարժե և կարծում եմ միակ բանը անհանգստացնող, որ դրա մասին պետք է խոսենք, դա մեր քաղաքացիներին այն անհանգստությունն է, որը որ պատճառվում է, և մնացածը կարծում եմ արդեն իրեն վաղուց սպառել է և բոլորը դա շատ լավ հասկացել են։ Հարգելի գործընկերներ, եզրափակիչ ելույթի կարիքներ տեսնում եք։ Շնորհակալություն, ուստի անցնում ենք քվեարկության, քվեարկության դրվում ազգային ժողովի պատգամավորներ Վահե Ղալումյանի և Վահագն Հովակիմյանի կողմից ներկայացված տեղական ինքնակառավարման մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցման